Հունվարի 6-ին Բրազիլիայի հայոց թեմի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ մայր եկեղեցում տոնական պատարակ մատուցեց թեմակալ առաջնորդ Տեր Նարեկ եպիսկոպոս Բերբերյանը։ Կատարվեց ջրօրհնյաց կարգ ի հիշատակ Հորդանան գետում Հիսուս Քրիստոսի մկրտության։ Սրբազան հորորհնությամբ խաչքավոր դարձավ Բրազիլիայի հայոց թեմի ներկայացուցչական մարմնի ատենապետ բարերար Անդրե Գիսաչիկյանը։ Նա եկեղեցու անդաստանում իր ծառայությունն է բերում դեռևս պատանեկան տարիքից, շարունակելով հոր և հորեղբոր եկեղեցանվեր գործը։ Անդրե Գիսաչիկյանը բարեգործական ծրագրերով սատարում է ոչ միայն Բրազիլիայի հայոց թեմին, այլև մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Ուրախ եմ և փառք եմ տալիս Աստծուն, որ այս անգամ ինձ պատիվ ընձեռվեց լինել տարվա ջրօրհնյաց խաչքավոր, որի համար սիրտս ու հոգիս լի են հոգևոր բազում լիցքերով։ Ինձ ավելի մոտ եմ զգում մեր Տիրոջը։ Այս պարտականությունը, որ ստանձնեցի, վստահ եմ, մեծացնելու է իմ հավատը, հույսը առաստված և պատրաստակամությունը լինել իմ եկեղեցու և համայնքի կողքին, կիսելու նրա հոգսերը, մասնակցելու եկեղեցու խորախորուրդ արարողություններին։ Նարեկ Սրբազանը մաղթեց, որ Քրիստոս ծնվի յուրաքանչյուրի հոգում, սիրո, խաղաղության, մխիթարության և հույսի ավետիս դառնա բոլորի կյանքում։ Սեր, համերաշխություն և միաբանություն եմ մաղթում, Քրիստոսի ծննդյան խորհուրդը թող լույս ծագեցնի ամենքիս մտքերին և իմաստություն պարգևի, ասաց Սրբազանը։ Մարդու որդին չեգավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու և դալու իր անձը, որպես պրգանք շատերու փոխարեն։ Փորձենք կնահատել Քրիստոսի զոհաբերությունը հանուն մեր փրկության և փորձենք արժանի ըլլալ փրկչի անմնացորդ սիրուն մեր կյանքով, փարին կործելով և անոր հավատարիմ հետևորդներ ըլլալ։ Սուրբ ծննդյան պատարագին մարդիկ խաղաղություն և միաբանություն խնդրեցին հայ ժողովրդի և աշխարհի համար, աղոթեցին նահատակ զինվորների համար, աղոթքով խնդրեցին, որ մարդկությունը վերաիմաստավորի իր կյանքը և նորոգվի Քրիստոսի աստվածային լույսով։ Սուսանա Պետրոսյան, Արամայի սարկավակ Սողբաթյան, եկեղեցական կյանք։